2019 թվականը դարձնել նույնքան սիրելի ու հարազատ, նույնքան հիշարժան ու հաղթառատ, որքան եղավ 2018 թվականը։ Երևանի քաղաքապետարանի աշխատակիցները բացի իրենց աշխատավարձից ստացել են նաև պարգևավճարներ։ Այստեղ խնդիր կա, չի կարելի դա անել, գաղտնի։ Facebook-ներում լայքով, կոմենտներ անով, դու ում ես պարգևավճարում։ Նույն վերաբերվում աշխատավարձերին։ Պարգևավճարները եւ աշխատավարձերը վճարվում են այն միջոցներից, որոնք նախատեսված են հենց պարգևավճարների եւ աշխատավարձերի համար։ Ամբողջ իրականում ինքնական կառույցներն մեծ մասը։ Ինքնական կառույցների համար օրենսդրությամբ որևէ փոխհատուցում հարկավոր չի եւ չի հասնում։ Այն մեղադրանքը, որ առաջադրվել է Դավիթ Սանասարյանին, այս պահին ամբողջությամբ հիմնավորված է տարբեր մարդկանց ցուցմունքերով, կատարված առերեսումներով։ Սա իմ նկատմամբ ապօրինի հետապնդում է ազգային անվտանգության ծառայության փոխարեն, այսպես ասած, իրականացրեցին ինձ հերու պահելու քաղաքականություն։ Ազատություն քաղաքական տարբերյալ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Նկատմամբ ընդգրկված կապահովիչ կառավարման փոփոխ, որպես կապահովիչ ընտրել օգնական երաշխավորությունը։ Դատական համակարգի հարցը այլևս հասունացել է։ Դուխով, ժողովուրդ ջան, դուխով։ Ու սա պաստորեն համընկավ Ռոբերտ Քոչարյանի կալանքի փոփոխման հետ, այսինքն կապված է ձեզ հենց Ռոբերտ Քոչարյանի կալանքի փոփոխության որոշման հետ։ Ամենայն դեպս իմ սուբյեկտիվ կարծիքով դա այո։ Մեր գործողությունների նպատակը հիշել իրապես անկախ դատական համակարգ ունենալն է եւ հասկաց չունենալ, որ մենք իրար հետ անպայման կստեղծենք այդպիսի դատական համակարգ։ Շնորհակալ եմ շատ եւ խնդրում եմ կոչ եմ անում անպայման ժամը 13:30-ին ուղիղ բոլոր դատարանների մուտքերի եւ ելքերի արգելափակումը վերացնել։ Հայաստանում գործող բոլոր դատավորները առանց բացառության պետք է ենթարկվեն, այսպես ասած, վեթինգի։ Ռոբերտը առաջ հայտնի դարձավ, որ հրաժարական է ներկայացրել բարձրագույն դատական խորհրդի նախագահ Գագիկ Հարությունյանը։ Մեղադրյալ Ռոբերտ Սեդրակի Քոչարյանի նկատմամբ որպես կապանման միջոց կիրառել կալանավորումը։ Բարևձեզ։ Հրայր Թովմասյանը Սերժ Սարգսյանի եւ Գագիկ Հարությունյանի հետ օգնությամբ սեփականա շնորել է Սամադրական դատարանը այնպես, ինչպես կարելի է օրինակ մի հատ նոտարական գրասենյակ բռնել եւ սեփականաշնորել։ Սահմանարական դատարանը պետք է օր առաջ դադարեցնի բարձր դատարանի անդամի եւ նախագահի պաշտոնը զբաղեցնող Հրաչ Թովմասյանի լիազորությունները։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված սամադրական դատարանի մասին սամադրական օրենքում լրացում կատարելու մասին և պաշտոնատար անձանց գործունեության ապահովման, սպասարկման և սոցիալական երաշխիքների մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը քվեարկություն։ Որոշումը ընդունվել է։ Ասումա ցեմենտի գործանը քանսովա ձեռք բերվել։ Ձեր ցավը տանեմ, եթե 200 000 դոլարով ձեռքա բերե, ես նվեր տամ տվյալ հայտարողին։ Մարգոյանը տեղի են ունեցել ընտրություններ եւ հաղթել է ժողովրդավարությունը, դա ամենակարևորն է։ Ինչ վերաբերվում է քաղաքացիական պայմանագրի տեխնացուի պարտությանը, մենք հեղափոխությունը հենց դրա համար էլ արել ենք, որ տեղ-տեղ իշխանական կուսակցության տեխնացուները հաղթեն, տեղ-տեղ պարտվեն։ Ոստիկանությունը շարունակում է պայքարն ապօրինի ծառահատումների դեմ։ Դա մարդկանց շատ նեղ շրջանակ է, որ երկար տարիների կոռուպցիոն կապերով ստեղծել է որոշակի լծակներ, ցանց, եւ ըստ էության այսօր մենք գործ ունենք այդ ցանցի հետ։ Ինչ են արել այս մարդուց։ Հլճանի ինչ են արել, հլճանի։ Դուք գտնվում եք Տաուշի մարզում, Իջևան քաղաքում։ Մի խումբ ցուցարարներ դիմադրել են ոստիկանության ծառայողներին, մարմնական վնասվածներ են ասել մեր գործընկերներին։ Էդի դասա դամի ես ու դեմ ծղել թե իրը փոփահել։ Այստեղ եք որ կանխարգել եք հետագա զարգացումները։ Սևանի նկատմամբ ամենաբարբարոս վերաբերումը ցույց տվեց անկախ Հայաստանը։ Երբ ամուսարի հանքը շահագործվի այդպիսի բնապահպանական ստանդարտներով,
ընդհանրեն դրան նշաձողը նաև մեր ձևակերպված խնդրով պետք է լինի այստեղ։ Ամուսարը չի շահագործվելու եւ վերջ։ Մենք արդեն մի տարի առաջ փակել ենք ամուսարի հանքը, որովհետեւ Ջերմուկ քաղաքի մոտ 3000 հոգի չի ուզում, որ Ջերմուկ քաղաքին կից լինի հանք։ Եթե այսօր ճանապարհները բացվեն ամուսարի հանքի, այնտեղ շինարարությունը չի սկսվելու առնվազն մինչև 2020 թվականի ապրիլ ամիս։ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Օգոստոսի 27-ին ձերբակալվեց ֆինանսների նախկին նախարար եւ պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանը։ Նա մեղադրվում է պաշտոնական դիրքի չարաշահման եւ խոշոր չափերի վատման համար։ Իսկ մա ոչ մեկ այստեղ իրագործում չի զբաղվում։ Ուրիշ ես զանգել եմ կամազ ընկերության տնօրենին, անձամբ որպես քաղաքապետ խնդրել եմ, ասել եմ, մեզ մոտ իրավիճակը լավ չէ, իրենք ընդառաջել են։ Արդեն հուլիսի վերջ, այդ իմ ջանքերի շնորհիվ, հուլիսի վերջ կսկսեն մեքենաները գալ։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենին աշխատանքից ազատելու միջնորդագիր ես ստորագրել եմ եւ համապատասխան հրամանագիրը կարծում եմ 1-2 օրվա ընթացքում ստորագրվի։ Այս տարի Գյումրին լինելու է անկախության օրվա սեպտեմբերի 21-ի տոնակատարությունների կենտրոնը։ Բարևձեզ, so proud to be here at this time in Hayastan during this. It's very special. Just people around the world are so excited to be here and that a huge tech conference like this is happening in Armenia. So thank you for having me. I'm so proud to be here. Ես որպես Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ առաջարկեցի եւ հայտարարեցի գործկոմի անդամներին, որ ընդունեն իմ հրաժարականի դիմումը։ ՀՊՓ նախագահը ընդդվում Արմեն Խաչատուրի մելիքներ։ Ես շնորհակալ եմ։ Կոչեմ անում բոլորին հենց հիմա Բարսելոնա նախարարության եւ հանդիպել նախարարին։ Եթե Քոչարի նկատմամբ հարուցված գործը ջուրը, Սարսաքսյանի նկատմամբ հարուցված գործը օդ է։ Մենք խոսեմ էլ այդ ամբողջի մասին։ We have just passed the Armenian genocide resolution recognition, and it is fitting and appropriate that the Senate stands on the right side of history in doing so.